այդ երեք Porsche, երեք Range, 300 iPhone 12 ու ավելին աջարաբեթու։ Ամեն օր մեկ նշան ընտրիր անվճար։ Տիկին Օստանյան Վարչապետ Նիկոլ Փաշինյանի Շուշի մասին արած հրտական հետարցունից հետո, այսպես ասած գրքեր է բոկվել եւ մենք ինքներս մեզ փորձում ենք մի քանի օր ապացուցել Շուշին ինչքանով է հայկական, ինչքանով հայկական չէ, ձեր դիրքորոշում ինչպեսին է։ Ես ընդհանրապես Իր ես ընդհանրապես իր հարցադրումներինի պատասխան ավելի շատ մի շարք հարցադրումներ կառաջացնեի։ Որ ժան մնակաշրջանին է վերաբերվում։ 90%, որովհետեւ ես Պարս պատմական փաստեր եմ ուսումնասիրել, նաև իր այդ ձևակերպումներից հետո շատ խնդրահարույց, որտեղ շատ հստակ երևում է, թե 19-րդ դարի վերջին 20-րդ դարի սկզբին եւ հետագայում որքան բնակչություն աունեցել Շուշին եւ դեռեվի չեմ հանդիպել մի պատմական փաստի, որտեղ արձանագրված լինի, որ հայերը փոքրամասնություն են կազմել, ավելին հայերը մեծամասնություն են կազմել։ Եվ առհասարակ ես անկեղծ ասած չեմ հասկանում այդ դիսկուրսը քաղաքական ամբյոնից հայտարարելու արդյոք շուշին հայկական է թե հայկական չէ։ Եկեք ավելի վաղ անցալ գնանք, հա, տարածքների վերաբերյալ։ Բայց նայած չխորանալով էս համատեքստում կարծում եմ որպես երկրի ղեկավար, որպես վարչապետ ամենпараգայում նման հայտարություն անելու պարզապես իրավունք չունի եր վարչապետը։ որովհետև մի բաց բան, արդյոք որպես երկրի ղեկեր, ո՞վ արած հայտարությունը հայանպաստ է հայստանի հարաբեդությանի շահ է, թե ոչ։ 파ստացիի շահ չ է։ Հետևաբար, այս նրա կողմից ցանկացած արված հայտարություն պետք է ողջապես, ես արդեն չի դեմ լուրջ վերաբերվել, անդուրջ վերաբերվել։ Եվ այս իրավիճակում բա ուղակի կասեի եւ կոճ կանեի, եթե չկա որից է ցանր կշիր խոսք ասելու, որը կնպաստի Հայաստանի այս իրավիճակին, պարզապես պետք է լռել։ Ինքոստաներցը։ Տեսեք, ես սա Վարչապետ Փաշինյանի Շուշիի մասով արված միակ հայտարությունը, չէ՞, ոչ ապակազմել հայտարություն, ոչ pakas արձական կեր գտնել կապված դժբախտ եւ դժգույն խաղակի հետ։ Ինչու են Շուշիի օրակարքը անընդհատ Վարչապետի մոտ հարցականներով։ Սա ինչ որ բան ոչ էլ տرامո բան էլ ընդհատելու տեղի չի դալից ձես։ Ես չէի փորձի շատ ինչ-որ խորը այդպես դետալների մեջ անկապվել, ես պարզապես ա, այս բոլոր հայտարցի այս բոլոր հայտարցնեց, հետո կայսեմ միեզանո, որ պարզապես վարչապետը նախ չի ուսումնասիրել Շուշին ամբողջությամբ, չի տիրապետել, թե Շուշին ինչպիսի կարկավիճակում է գտնվում ջիտիրապետել այնտեղի գործառույթը, թե Շուշին ինչ զարգացվածություն ունի, ինչպեսի ծրագրեր են իրականացվել, ինչպեսի մշակութային կենտրոն է եղել, ներկայ իրավիճակում էլ չեմ ասում նախքինում, եւ մեկը մյուսին այսպես հաջորդող հնդրահարույց հայտարարությունները პარალլել առաջին հերթին وراقում որպես անտեղ անտեղյակ լինել սեփական հայերենի մասին գուցե ցավոտ թեմա է դա ասինքն շատ հնարավոր է բայց 파ստացի ես պահին այսպես ասեմ հա հապացներ, հա, որը դա շատ տարտեսակ հայտարարություններ են հնչում շուշիի վերաբերյալ, եթե անընդհատ խնդիրը պատտվում է շուշիի շուշ և մեկը մյուսին հետևից է էնպիսի հայտարարություններ են արվում, որոնք հետագայում արդեն իրավական դաշտի միջազգային իրավունքի տեսանկյունից մեծ համար խնդիր են առաջացնելու, այո, ինձ մոտ հարց է առաջացնում, արդյոք կան էնպիսի փաստեր կամ իրողություններ, որոնք վարչապետը օրինակ թակցրել է մեր քաղաքացիներից եւ այս առումով ուակի կողմից այն որտե՞ղ է որտիսի այդ իրողությունների մասին բարձրաձայնվել։ Եթե ոչ, ապա եթե այդ հայտարարություններն արվում են այսպես համ պատրաստից, ինչ որ հարցադրումներինի պատասխան ապա պարզապես նույնպես համ ասում պետք է լռել։ Իսկ ի՞նչ է կարծում Ձեր ինքնադրությունը, ինչի՞ հիմք է դալիս հա մտածելու։ Ամեն դեպքում խնդիր, մուտքեր, որը ասում եք պետք է ամբողջությամբ ներկայացվի, ծեր ենթատրություններն ունեն տանում։ Գիտեք, ամբողջ պատերազմի ընթացքում, հա, շատ զգայուն ձևով ինքս, ինչպես բոլոր քաղաքացիները հետևել են բոլոր այն տարածքների, որը մեկը մյուսի հետից անկան պատերազմի արդյունքում եւ անցան ադրբեջանական ծիրար պետության տակ եւ ፓստորեն շուշինել համար այնտեղպես ինքս ամուր շատ անհասկանալի հանգամանքներում անկավ եւ այդ հանգամանքները այնու հան, այտուհանդերս պետք է միօրté միօր բաց հայտնվեն։ Ես էս առումով որոշակի հարցադրումներ եմ ունենալ բար վեժակերպում եւ ուղղում վարչապետին, որըստի եւ ժամանակակրությամբ եւ փաստերը իրար հետ համադրելով փորձեմ հասկանալ իրական։ Նաեւ առաջնորդվելով շատ մարտկանց խոսքերով ովքեր որ եղել են այնտեղ, մասնակցել են շուշի պաշտպանական մարտերին, փորձելով համادرել այդ ամենը ի վերջո հաստատել իրականում ինչ է տեղի ունեցել, ցավстеության նաև հիմք է հանդիսանալու պատերազմի նա քնիչ հանձնաժողովի պարտետային հանձնաժողովի որը ፓստորեն որի աշխատանքները տապալվեցին բայց դա մեծ չի խանգարում որով որբիսի մենք պաշտոնական գրություններ պատասխաներ ստանալով հանդերց ամեն դեպքում այսպես թե կուս աջակմալորի մակարդակով ինչ որ զեկույց ձևավորենք եւ դա ներկայացնենք համապատասխան մարմիններին այդ աշխատանքների շορջանակներում ես այո ու, չեմ ուզում տրվել տարբեր կողմերի սադրանքներին բայց ինձ մոտ էլ այդ հարցերը լեգիտե ունենալու, հա, կյանք ունենալու իրավունք ունեն, եւ լեգիտիմ են, եւ այդ հարցերը իրենց պատասխանները ստանալը կարող են միայն ապահովել այս բոլոր պատասխանատու կողմերի կողմից, ովքեր որ փաստացի ինֆորմացիան տիրապետել են։ Ի, Դրա համար էս բahin այդպես ինչ որ հայտարություններ չէին ուզի անել փորձելով ճերմ մնալ։ Օ, որակավորումներ տալու շաբաթական հիntածքում հարցումներով, հարցunերի միջոցով, տարբեր պատմությունների միջոցով միջոց, փորձ ենք համադրել բոլոր էպիզոդները եւ հասկանանք իրականում ինչ է տեղի ունեցել, հենց կոնկրետ շուրші շուրջ։ Անդիմությունը մի կողմից առաջարկում է Վարչապետ Փաշինյանի հրաժարականը, դա համարում է օրակարգային որ առաջ գնալու խայլ, մյուս կողմից նրա ներկայությամբ մասնակցում է կառավարության հետ հարց պատասխանին, հարցեր է ուղում եւ դրամատրությունը, դրամատրվածությունը այնպեսին է, որ ինչ տեղ լեգիտիմացնում է վարչապետին հակասություններ չի քտեսնում։ Այս հարցը մեզ շատ-շատ են ուղում։ Գիտեք, դրամաբանական հարց է իրականում, որովհետև եթե մենք ի սկզբանե պատրաստ մի ավարտից հետո պահանջենք վարչապետի հրաժարականը եւ հիմա այլ ፓստորեն ինչ-ինչ հանգամանքներով առաջնարտվելով մասնակցում են հարց ու պատասխանին կարող են դպսիկա երբ մտանկի տեղի տալ մարդկանց մոտ, բայց պետք է նաեւ ասեմ, որ հայաստանի հանրապետության շատ քաղաքացիներ ովքեր də շատ տարբեր ֆինթիներով դիմում են մեզ որպես խնբակցիոն, որպես առանձին աջակմավորներ, տարբեր հարցերով, երբեմն նկատակ ս կգինենք նաև ինչ որ նիստերից մենք բացակայել ենք բոյկոտելով այդ նիստերը, պատճառաբանելով, որ այն հարցը, այն օ, ո, հարցերը, որոնք որ քննարկման առկային դասում խորթ այն ներսում օրակն, այսօրվա օրերյան չեն համապատասխանում, հա՝ իրավիճակից բխելով, բայց այտու հանդերձ կան խնդիրներ, որոնք քաղաքացիների բնական պահանջով բարձրացվում են, եւ ենք էլ մեր որպես պատգամավորի լիազորուցի ներշանակում ըը խնդիրներ պետք է բարձրացանեն կամպիոնից եւ ասեմ որ կառավարության հարց ու պատասխանները հերթական հնարավորությունն են հա հանրային հա, հա ճեւով, մասշտաբային ճեւով ցույց տալու որ վարչապետը անհոգտողտ է, անուղելի է եւ ճիտիրապետում այս օրվա հայաստանի իրավիճակին այն առումով որ իր կառավարությունը քննարկման առարկայ է դարձնում եւ կայացվում են որոշումներ այնպեսի հարցեր, որոնք այսօրվա իրավիճակից չեն բխում, հետ պատերազմյան Հայաստանի իրավիճակից չեն բխում։ Առանց ընդդիմությանն է կարծես կներկայացնի տեխլական ասելիքը։ Դե <eten> այո, ցավոք սրտի համանդրության, այսօրվա համանդրության այդ <second> ամենա կարևոր բացը, որը անձեռնելի նրանց հնարավորություն այ իրաց բացարձակ մեծամասնությամբ քվորում ապահովելու եւ միշար կար որոշումներ կայացնելու ցավոք սակայն այս իրավիճակը այն իրավիճակնա որ եթե նույնիսկ մենք ունենք հնարավորություն հարթական անգամ այն քննի դերը որոնք որ առորիական են եւ կարեւոր են ըստ մեj օրակարգի պետք է բարձրացանալ մենք ուղղակի պիտի բարձրացնենք եթե նույնիսկ որոշ օրենքի նախագծերի քվարկություններ մեր կարծիքով ոչ պատեհ պահին ներկայացված ամեն դեպքում դա մեր պարտավորությունն է եւ մենք հայկացիների այսպես ասած հաշվին ստանում ենք աշխատավարձ եւ այդ աշխատավարձի բխող, ինչպես նաեւ падգամաւորի պարտավործինից բխող մենք պետք է մեր լիազորուցները իրացնենք ամբողջապես։ Խաղաղական ժեստի մասին է, ընդդիմադիրները կարող են գալ քորթարան աշխատել, մասնակցել, ընդтраվել քարոռիանիստերին արտեր, նիստերին, բայց կոնկրետ վարչապետի հետ հարցոպատասխանի քաղաքական ժեստերից ելնելով չմասնակցեն։ Չէ, եղել է այդպիսի քա այդպիսի քաղաքական նաեւ բոյկոտ կարարության հարցոպատասխան, երբ եթե չեմ առում իհարկե մենք չենք մասնակցել սակայն նորից եմ ասում որ կան հարցեր որոնք գտել ենք որ պետք է հերթական անգամ բարձրաձայնեն եւ այո եւ մենք տեսանք առօրյա հարց պատասխան ժանակ հիմնական падգամավորների կոգմից հարցերը որոնք որ հենց անվանական ուղվում էին վարչապետին վարչապետը պարզապես սոսափում էր Սա է հերթական անգամ ի ցույց դնելու միջոց, որ վարշապետը ուղակի չգիտի ինչ պատասխանել խորշում է պատասխաններից խորշում է անդիմադիրների հարցերից